Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Բողոքների հիմնական բաժինը հետևյալն է, որ հակամրցակցային իրավիճակներ են ստեղծում աճուրդների ժամանակ այն դեպքում, երբ հայտնի է դառնում աճուրդների մասնակիցների կազմը, եւ փոքր համայնքներում հատկապես փորձում են խնդրանքներով, հորդորներով, երբեմն ճնշումներով ստիպել, որպեսզի աճուրդի մասնակիցները դուրս գան եւ հակամրցակցային իրավիճակ ստեղծվի եւ կոնկրետ մարդը տիրանա այդ գույքին։ Օրինակ, չգիտեմ, մեր մեծ պապի երազանքն էր այս հողակտորը ունենալ եւ խնդրում եմ հանի քո հայտը, որպեսզի մենք դա գնենք։ Հիմա ուզում եմ համոզվել, որ այս օրենքով մենք այդ խնդիրը լուծում ենք։ Չէ, բայց մենք կներեք, օրենքով ոնց ենք այդ մարդը ուզում է հող առնի, բա մրցակցային է, մեկն էլ պիտի կողքից խնդրի, ասի մի արա, հո չենք կարա ասենք, բան, խնդրանքը քրեականացնենք։ Բա Պարոն վարչապետ, նախապես հայտնի է դառնում, թե ովքեր են դիմել այդ հայտերին եւ սկսում են ընկնել այդ հասցեներով եւ խնդրել, որպեսզի իրանց հայտը հանեն։ Դե թո չհանեն հայտը։ Չէ, դե փոքր համայնքներում խնդիրներ է առաջանում սրանով։ Ես անկեղծ ասած դա չեմ հասկանում։ Մի հատ էլ չէ, պետք է լինի թափանցիկ, թող բան չանեն։ Ասենք, էդ էլ է ուրիշ բան, դե խնդրեցին, արեցինք։ Է մի արա։ Է դու էլ իրան խնդրի, ասա, չէ, ես էլ քեզ եմ խնդրում։ Իմ էլ պապու պապու երազանքն ա եղել։ Կամ եմ իմ է թոռանս երազանքն ա։ Այդ ինչ բան ա, որ այսինքն էլի ճեղքեր ենք թողում ինչ որ բանը, որ չերևա ով առե։ Ոչ, պետք է երևա ով առե, եւ եթե մարդը ուզում ա հող ունենա, պետք է խնդրանքին ոչ ասելու ուժ էլ ունենա։ Եթե չէ, ուրեմն ինքը չի կարա հող ունենա։ Աճուրդից հետո երև աճուրդից հետո էլ հետո պարզվում է, որ այդ գնողը չի։ Մենք հիմա տասնյակ քրեական գործ ունենք, որ գնողը չի գնողը։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես որևէ պատճառով թափանցիկությունը չապահովել ճիշտ չի։ Գնում ենք թափանցիկության ճանապարհով, գնում ենք բան ճանապարհով, թափանցիկության ճանապարհով։ Թող մարդը ասի, այսինքն մասնավորի գույք է ձեռք բերվում, թող ով է հայտ ներկայացրել, թող երևա։ Հիմա չի երևում, հիմա երևում է, թե չի երևում։ Այսինքն աճուրդի փուլում արդեն երևում։ Ում կողմից է երևում, հանրության, պարոն վարչապետ, թե աճուրդը իրականացնողի։ Աճուրդը իրականացնողի կողմից երևում է իհարկե։ Հանրության կողմից չի երևում։ Հանրության կողմից հայտերը չեն երևում, բայց աճուրդի ընթացքում արդեն մասնակիցների մասին տեղեկատվությունը բոլորը իմանում են։ Մենք այդ փակելով ոնց որ լեգիտիմացնում ենք, որ պետքա գնալ խնդրել։ Ինչի համար է։ Մարդը ուզում է հող առնի, այդտեղ ինչ գաղտնիք բան կա։ Կա գաղտնի բան, մի բան սխալ եմ հասկանում։ Համեցեք։ Պարոն վարչապետ, մենք հարկադիր կատարումն ապահովող ծառայության օրինակով ենք փորձել տարբերակներ մտածել ու ուսումնասիրել ենք արտասահմանյան շուկան ու գոյություն ունեցող մրցութային ձևերը։ Վերջին քննարկումներով դեռ կանգ չենք առել, քննարկումները իհարկե շարունակում ենք, բայց բիդերի ներկայացման ընթացակարգ գոյություն ունի։ Օրինակ, մեզ բոլորի շատ հայտնի մեքենաների վաճառքը, որը ամբողջ աշխարհում կա, բիդի տրամաբանությամբ է գործում ու բոլոր մարդիկ, ովքեր որ ցանկանում են տվյալ աճուրդին մասնակցել, X ժամին հավաքվում են նախապես հայտարարության հիման վրա ու մասնակցում են տվյալ աճուրդին։ Այսինքն, այդտեղ կարող ենք որոշել տվյալները ապանձնավորված են, անձնավորված են, սա երկրորդական նշանակություն ունի։ Հիմնական նշանակություն ունեցող հանգամանքը այն է, որ բոլորը գալիս են, հավաքվում են էլեկտրոնային հարթակում, եթե ինչ որ գույք իրենց համար հետաքրքրություն է ներկայացնում եւ սկսում են մասնակցել աճուրդին։ Եւ աճուրդը շատ դինամիկ է տեղի ունենում եւ Չէ, արդյունքը դեպքում ֆիքսվում է էլեկտրոնային ա լինելու։ Հա, էլեկտրոնային հարթակի միջոցով, կոճակ սեղմելու միջոցով մարդիկ բարձրացնում են իրենց կողմից առաջարկվող գինը եւ վերջում էլեկտրոնային համակարգը ավտոմատ կերպով որոշում է հաղթողին։ Այսինքն, ես կարծում եմ լավագույն մոտեցումն այն է, որ պետք է այնպիսի կոնցեպտ ունենանք, որ ֆիզիկական անձի Հիմա մյուս ներգործությունը բացառի։ աճուրդի մի մասնակիցը գիտի էլ ովքեր են մասնակցում։ Դա ընտրության հարց է։ Այո, եթե գրանցված user է, անուն ազգանունով նույնականացվում է եւ մյուսները Ես ուղղակի իմանում են, մի թե բան ով է։ գիտեմ, ոչ թափանցիկությունից միշտ օգտվում են ոչ թե այն բանը, այն այսպես ասած, որ մենք ուզում ենք ինչ որ մարդու պաշտպանենք, դրանց պաշտպանվում են այն մարդիկ, ովքեր պաշտպանության կարիք չունեն։ Պարոն վարչապետ, հիմա մեխանիզմը ինչպես է գործում։ Նախապես հայտարարվում է աճուրդի մասին, դիմողները դիմում են, հետո ծանուցվում են աճուրդի կայացման օրվա մասին, դա տևող պրոցես է, շատ հաճախ ծանուցումները թղթային տարբերակով են ուղարկվում։ Լավագույն տարբերակը էլեկտրոնային հարթակի առկայությունն է, եւ այստեղ էլ նաեւ մենք կարող ենք խրախուսել մեր քաղաքացիներին ունենալ նույնականացման միջոցներ, որպեսզի յուրաքանչյուրը կարողանա մասնակցի ապագայում այդ աճուրդների իրականացմանը։ Համեցեք, պարոն Միրզոյան։ Պարոն վարչապետ, ես կարող եմ ենթադրել, որ պարոն Հարությունյանը նկատի ունի այնպիսի իրավիճակներ, որտեղ հատկապես փոքր համայնքներում այդ խնդիրը լավ մի բան, բայց կարան լինեն ավելի ներգործելու մի քիչ ոչ լավ մեթոդներ, ճնշել, չգիտեմ, լինում են գերդաստաններ մեծաքանակ են, լինում են գերդաստաններ, որ ավելի նվազ քանակով են կամ ինչ դիրք ունեն, եւ տրվեն ճնշումների եւ չիրականացնեն են գործունեությունը, որը մտադիր էին։ Բայց սա մի բան, ես ուզում էի նաեւ անդրադառնալ վաճառքի գների վերաբերյալ բարձրացած հարցին։ Կարծում եմ, որ թափանցիկությունը էսպես թե այնպես ապահովվում է, որովհետեւ եթե հողամաս որևէ գույք վաճառվում է, այդ մասին կա պայմանագիր, վճարվում է հարկ, հիմա հայտարարագրերում, եկամուտը գրանցվում է եւ այլն։ Պետությունը տեսնում է ամբողջ շարժը։ Խնդիրը առաջանում է այն դեպքում, երբ որ մի մասնավորը պետքա տեղեկանա մյուս մասնավոր։ Այսինքն, չգիտեմ, ես չունեմ այս հարցի պատասխանը, բայց գուցե մտածենք, որ լավ, պետությունը տեսավ, թափանցիկ է եւ հարկ գանձեց, բայց գուցե այդքան նպատակարար չի, հարևանը իմանա հարևանի վաճառքի գնի մասին եւ այլն։ Այսպիսի շերտ կա այդտեղ։ Պարոն Միրզոյան, հասկանում եմ, բայց եթե այդ փոքր գյուղում հարաբերությունների այդ կանոնն է, հետո ձեռից կառնեն ուղղակի։ Ինչ պիտի խանգարի։ Ինչ պիտի խանգարի։ Ես գիտեմ, որ, ասենք, ենթադրենք, էլի եմ ասում, ոչ թափանցիկությունը ինքը բերում է միշտ վատ բանի։ Պետք է լինի թափանցիկ, այսինքն մարդը եւ այդ բանն էլ պետք է լինի, եթե այդ նույնը կարանք ասենք ամեն ինչի մասին, ընդհուպ ընտրությունների մասին։ Գնում է ընտրությունների, մարդիկ պետք է, եթե որևէ մեկը ճնշմանը դիմակայելու բան չունի, կամք չունի, այլ բան, որ պետությունը պետք է ապահովի մարդու իրավունքի արտահայտումը, բայց տենց անընդհատ կոնսպիրացիաներ ստեղծելով արդյունքում տակից բաներ են դուրս գալիս, կոռուպցիոն երևույթներ են դուրս գալիս։ Դե որտեղ մի քիչ փորձագիտական գնահատա։ Ես կողմ եմ, ես էլ եմ ասում, ես կողմ եմ բացին, բայց հակափաստարկ կա, որն է հակափաստարկ։ Չէ, հակափաստարկ չէ, պարոն վարչապետ, պարոն Թովմասյանի դիտարկումը իհարկե շատ տեղին է, այն առումով, որ էլի գնահատման ծառայությունների որակը կբարձրանա, եթե այն տվյալները ելակետային, որ օգտագործվում են այդ գույքը գնահատելու համար, ավելի ակտուալ լինեն։ Այսինքն, նա չօգտագործի ընդհանուր տարածաշրջանային տվյալ այդ միավոր գույքի արժեքը կամ հողամասի արժեքը որոշելու համար, այլ ավելի մոտ գտնվող գույքի արժեքը։ Բայց այդ ավելի մոտն էլ նույնականացնում է այն գույքը, որը վերջին երկու շաբաթվա ընթացքում վաճառվել է, եւ առաջ է գալիս պարոն Միրզոյանի ասած պրոբլեմը, որ մարդիկ գիտենում են, թե այդ կոնկրետ միավոր հողը ոնց ա եղել վաճառված։ Բայց այդտեղ ուրիշ հետևանքներ կան, որ պետք է քննարկենք, կարծում եմ սա մի առանձին մանրամասն քննարկման առիթ է ստեղծում։ Հենց մենք գնացինք այդքան շատ նույնականացնելու, կսկսեն գործարքի իրական գինը չգրանցել։ Այսինքն նա, որ չի ուզում իմանան, որ իր հողամասը վաճառել է, պայմանական եմ ասում, 4 միլիոն դրամով, կգրի 2 ու այդ դրա վրա ազդելու ոչ մի մեխանիզմ չկա։ Հետևաբար, պարոն Թովմասյան, այդտեղ մտածելու բան կա, չեմ առաջարկում մենք հիմա քննարկենք։ Ուղղակի առաջարկում եմ մտածենք սրա մասին։ Դուք նշեցիք կարևոր խնդիր, որ պետք է լուծում ստանա, բայց սրան պետք է մոտենալ բոլոր կողմերից, պարոն վարչապետ, ինչ հետևանքներ կարող են լինել։ Անոնիմ աճուրդների մասին, բայց շարունակենք մտածել, պարոն վարչապետ, ձեր ասածը հասկանալի է, բայց կա մյուս կողմը։ Աճուրդները անոնիմ են անում, որ աճուրդի կազմակերպիչը չիմանա, ով է մասնակցում, որպեսզի կոռուպցիոն բան չառաջանա։ Ես գիտեմ երկրներ, որտեղ պետական գնումների բիդինգը, այսինքն ոչ թե ամփոփումը հրապարակային է, բայց բիդինգը գաղտնի է, որպեսզի կազմակերպիչը չունենա հնարավորություն կոնտակտ ունենալ հայտատուի հետ, ու դա ես ինչքան գիտեմ շատ էֆեկտիվ է։ Այսինքն երկուսն էլ քննարկելու բան է, էլի։ Շատ լավ, դե նայեք, բոլոր տարբերակներն է քննարկեք, եթե եզրակացությունը, բայց եկեք իրոք բոլոր կողմերից նայենք, որ այդ թափանցիկության, այդ կոնֆիդենցիալության հետևում այլ պրոցեսներ չգեներացվեն, ինչը սովորաբար տեղի է ունենում։ Փորձագիտական գնահատման անհրաժեշտություն կա, փորձագիտական մակարդակում գնահատեք, ոնց գնահատվի, տենց էլ գնանք առաջ։ Շատ լավ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։